Ոնց է միացնում, թե միացրած է։ Հարգելի տիկին փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, բազմաթիվ ներկաներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 196-րդ հոդվածի համաձայն ձեզ եմ ներկայացնում հեռուստատեսության և ռադիոյի գործունեության մասին տարեկան հաղորդումը։ Այս տարեկան հաղորդումը բավականին ծավալուն և բովանդակալից փաստաթուղթ է, որը մենք հանձնաժողովում դիտարկում ենք նաև որպես հանրային քննարկման փաստաթուղթ, սակայն ցավոք, ներկա իրավիճակը հետպատերազմական, նախաընտրական թույլ չտվեց շահագրգիռ կողմերի հետ ամեն դեպքում առայժմ քննարկել այդ փաստաթուղթը և հատկացված ժամանակի ընթացքում ես կփորձեմ շատ հակիրճ ներկայացնել այն բոլոր գործառույթները և մամուլի ազատության իրավիճակը, ինչը պարտավորվում եմ, նորից եմ կրկնում, Սահմանադրության համապատասխան հոդվածի համաձայն։ Ամենակարևոր դրույթը, որը պարունակում է Սահմանադրությունը և տեսալսողական մեդիայի մասին օրենքը, դա տեղեկատվության և մամուլի ազատության վիճակի մասին հաղորդումն է և եթե շատ հակիրճ ասեմ, ապա 2020 թվականին, ինչպես նաև 2019 թվականին իշխանությունները հիմնականում հավատարիմ են մնացել իրենց հռչակած սկզբունքներին և ստանձնած պարտավորություններին և 2020 թվականի ընթացքում կառավարության կողմից հեռարձակողների խմբագրական և կադրային քաղաքականությանը միջամտելու, կարծիքների արտահայտման իրավունքի սահմանափակելու, հեռարձակողների բնականոն աշխատանքը խոչընդոտելու վերաբերյալ էական նշանակություն ունեցող բողոքներ հանձնաժողովը չի ստացել։ Նաև պետք է նշեմ, որ շարունակվել է հաշվետվատարում հեռարձակող ընկերությունների ազատ առուվաճառքը, ինչը նախկինում հնարավոր չէր, այդ ամենը շատ կոշտ վերահսկողության տակ էր։ Ստացված բողոքների մեծ մասը հեռարձակողների կողմից վերաբերվել է երկու խնդրի։ Առաջինը դա, եթե հիշում եք, կովիդի համաճարակի բռնկման առաջի ամիսներին, դա լրագրողների, տաղավարներում և հաղորդավարների դիմակ կրելու պարտադիր պայմաններ եթերի ժամանակ։ Եվ մենք գտնում ենք, որ արտակարգ դրության պարետի որոշումներում սահմանված էին բարդ, ոչ հստակ, նաև ոչ տրամաբանական ձևակերպումներ և պահանջներ, որոնք չէին հաշվի առնում և լրագրողական աշխատանքի առանձնահատկությունները և այդ պարտադրանքի արդյունավետությունը։ Եվ այդ պատճառով նաև անորոշ վիճակում էր գտնվել ոստիկանությունը և շատ լավ հիշում եք, բազմաթիվ կոնֆլիկտային իրավիճակներ էին ստեղծվում։ Եվ ես պետք է նշեմ, դա առավել ևս զարմանալի էր, որովհետև այդ առաջին ամիսների բոլոր հեռարձակողների մեծ պատրաստակամությամբ պայքարում էին իրենց եթերում, իրենց բովանդակությամբ, իրենց սոցիալական ռոլիկներում այդ կովիդի համաճարակի դեմ։ Ես բերեմ միայն երկու թիվ, 2020 թվականի ընթացքում հեռուստաընկերությունների հեռարձակող, մուլտիպլեքսում հեռարձակող միայն հանրային, այդ հեռուստաընկերությունները ընդհանուր առմամբ տվել են 60,304 րոպե կառավարության կողմից տրամադրված հոլովակներ անվճար, իսկ ռադիոները 86,100 րոպե, և դա էական նշանակություն ուներ քաղաքացիների իրազեկման համար։ Եվ անհասկանալի էր, որ այդ սահմանափակումների կիրառման հարցում հանձնաժողովին անհրաժեշտ լիազորություններ չէր տրվել, այդ տրվել էր մի ուժային կառույցի, որը բացարձակ չի հասկանում լրագրողական աշխատանքի առանձնահատկությունները։ Մենք կարծում ենք արդյունավետ կլիներ, եթե հանձնաժողովն ուներ հատուկ կանոններ կամ չափանիշներ սահմանելու իրավասություն, և այդ ժամանակ կնվազեին կոնֆլիկտային իրավիճակները, և ես մի անտրամաբանական խնդիր բերեմ, երբ ապրիլ-մայիսին ընդամենը 400-500 վարակագիրներ կային օրական, ապա խստիվ պարտադրում էին այդ նորմը կատարել, դիմակ կրելու, երբ որ գիտեք աշնանը մինչև 3-4 հազար վարակագիրներ կային, այդ նորմը
չէր կիրառվում։ Ուզում եմ ասեմ, դա անհետևական քայլեր է եւ նույն կարծիքի է եկել նաեւ մարդու իրավունքների պաշտպանը։ Սա մեկ, երկրորդը հեռարձակողները նաեւ հանձնաժողովի ուշադրություններ դարձրել իրենց բողոքներում, որտեղ մենք յուրաքանչյուր տարվա վերջում գրավոր դիմում ենք բոլոր հեռարձակողներին խնդրանքով ներկայացնել այն բոլոր միջամտությունները կամ դժգոհությունները, որը նրանք ունեն իշխանություններից, գործադիր, դատական, օրենսդիր, եւ մյուս գանգատը եղել էր, որ որոշ պաշտոնական անձանց, այդ թվում նաեւ падգամավորներ, խտրական անհարգալից երբեմն արհամարհական սպառնալիքներով համեմած վերաբերմունք են դրսևորում եւ լրագրողների եւ լրատվամիջոցների նկատմամբ։ Սակայն եւ մենք գտնում ենք, որ դա իհարկե անթույլատրելի է, բայց մենք նաեւ համարում ենք, որ բացասական այդպիսի դրսևորումները համակարգված բնույթ չեն կրել եւ չեն վտանգել լրատվամիջոցների ազատությունը, անկախությունը։ Եվ մեր կարծիքով այդ անկախությունը եւ ազատությունը նախորդ տարի ավելի շատ վտանգել են COVID-ի համավարակը եւ Ղարաբաղյան պատերազմը, որովհետեւ լրատվամիջոցների եկամուտների կտրուկ նվազումը շատերին կախվածության մեջ է դրել տարբեր քաղաքական ուժերի եւ ֆինանսական խմբավորումների ներքո եւ այդ վտանգները ցավոք որևէ անգամ չեն հաշվառվում եւ չեն ներկայացվում։ Սակայն սա այս ընդհանուր բավականին դրական գնահատականը, որովհետեւ մենք բոլորս հասկանում ենք, որ շատ դժվար է պաշտպանել ժողովրդարական նորմերը արտակարգ իրավիճակներում, ինչպիսին են եւ համավարակը եւ պատերազմը, եւ այդ դրական եզրակացությունը այնուամենայնիվ չի նշանակում, որ մեր հանձնաժողովը այդ ոլորտում ազատության վիճակը համարում է բավարար։ Պատճառները շատ են, ես իմ հանրային ելույթներում շատ եմ նշել եւ շատ մանրամասն չեմ անդրադառնա, այնուամենայնիվ մեր հանձնաժողովի սահմանափակ հնարավորությունները եւ լիազությունները, տեղեկատվական հստակ քաղաքականության բացակայությունը եւ այլ լուրջ խոթնդոտ են հանդիսանում կայուն համակարգ ստեղծելու գործում, որը կսպասարկեր հանրային շահը, որովհետեւ շատ ժամանակ մենք ուշադրություն չենք դարձնում եւ հեռարձակողների անկախությունը պայմանավորում ենք միայն իշխանության կամ պետության միջամտությամբ, բայց դա այդպես չի։ Այստեղ առաջխաղացումը ակնհայտ է, սակայն հիմնադիրների, սակայն քաղաքական ուժերի ազդեցությամբ, խմբագրական եւ կադրային քաղաքականության միջամտությամբ, ստվերային ֆինանսավորմամբ եւս սահմանափակվում է լրատվամիջոցների ազատությունը եւ անկախությունը։ Եվ ակնհայտ է, որ այդ ազդեցությամբ եւ միջամտությամբ է պայմանավորված այն, որ մի շարք հեռարձակողներ հաճախ անտեսում են հանրային շահը, քաղաքացիների իրավունքը ստանալ անկողմնակալ եւ բազմակողմանի տեղեկատվություն եւ սպասարկում են, ինչպես եւ ասեցի, քաղաքական ուժերի եւ անհատների շահերը։ Սա շատ կարճ տեղեկատվական եւ մամուլի ազատության մասին։ Երկրորդ խնդիրը, որը հանձնաժողովի ստեղծումից ի վեր մտահոգում էր հասարակությունը, դա մեր հանձնաժողովի, հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի իրական անկախություններ եւ աշխատանքների թափանցիկությունը։ Եվ այստեղ ես նորից պետք է ասեմ, որ հաշվետու տարում պետական մարմինները չեն միջամտել հանձնաժողովի գործունեությանը կամ որոշումների ընդունմանը։ Հասարակության հիմնավոր մտահոգությունը հանձնաժողովի իրական անկախության հաշվետվականության գործունեության թափանցիկության վերաբերյալ կտրուկ նվազել է, ինչը ցույց են տալի եւ մամուլի հրապարակումները, եւ մի շարք հասարակական կազմակերպությունների գնահատականները եւ միջազգային կառույցների արձագանքները։ Իհարկե եղել են հազվադեպ դեպքեր, երբ մեզ փորձել են իշխանության տարբեր ճյուղերից բարեկամաբար ուղղորդել ճիշտ որոշում ընդունելու նպատակով, սակայն այդպիսի փորձերը նպատակին չէին կարող հասնել եւ չեն հասել։ Եվ իսկապես դա թույլ է տվել հանձնաժողովին էապես բարձրացնել աշխատանքի էֆեկտիվությունը, արդյունավետությունը, թափանցիկությունը եւ
այդ բառը այդքան էլ չեմ սիրում, բայց այնուամենայնիվ որոշումների արդարությունը։ Գործարկված է շատ լավ ժամանակակից պաշտոնական ինտերակտիվ կայք եւ Facebook-յան էջ, եւ որի միջոցով պատշաճ եւ ժամանակին ներկայացվել են կատարված բոլոր աշխատանքները, դրանց արդյունքները եւ ապահովել է հետադարձ կապը շահագրգիռ անձերի եւ ընդհանրապես հասարակության հետ։ Նիստերը անցկացվել են դռնաբաց, միշտ եւ կապված հանրային ուշադրությամբ այս կամ այն հարցի հեռարձակվել են ուղիղ եթերով, ինչը եւս շատ կարեւոր է։ Նաեւ նոր օրենքի ընդունումից հետո, որը ընդունվել էր, գիտեք, լսողական մեդիայի մասին օրենքը օգոստոսին նախորդ տարվա եւ չնայած COVID-ի հետևանքով ստեղծված դժվարություններից, հրաշ շարունակել է աշխատանքը լրատվամիջոցների հետ, դասընթացների, սեմինարների, տարբեր կոնֆերանսների միջոցով եւ հեռարձակողների եւ դիստրիբյուտորների եւ ցանցային օպերատորների ներկայացուցիչների հետ։ Դա եղել է եւ օրենքի ընդունումից հետո, երբ որ մենք օրերով, շաբաթներով աշխատում ենք լրատվամիջոցների հետ, որպեսզի նրանք հասկանան նոր օրենսդրության էությունը, եւ հանրային մուլտիպլեքսի մրցույթից հարդարելուց առաջ, երբ որ մենք բոլորին բացատրում էինք մեր մեթոդաբանությունը եւ մեր կարգերը։ Նաեւ հանձնաժողովի, ինչը նախկինում չկար, արդեն երկրորդ տարին է, մենք բարբերաբար պատրաստում եւ հրապարակում ենք մեդիաշուկայի հետազոտության արդյունքներ, վերլուծություններ, հոդվածներ, գծապատկերներ եւ մշտադիտարկման արդյունքների ամփոփագրեր, որոնք տեղադրվում են մեր կայքում եւ բաժանվում են շահագրգիռ անձանց, որոշ այդպիսի պատկերներ դուք կարող եք տեսնել նաեւ մեր տարեկան հաղորդման մեջ։ Պետք է ասեմ, որ լրացուցիչ անկախության երաշխիքներ նաև ապահովել են նոր օրենսդրությամբ, որտեղ կա այն դրույթը, որը նախկինում չի եղել, որ հանձնաժողովը, հանձնաժողովի անդամները եւ հանձնաժողովի կառուցվածքային ստորաբաժանումների աշխատակիցներ իրենց լիազարություններն իրականացնելիս անկախ են, ենթարկվում են միայն օրենքին եւ չի թույլատրվում անօրինական ազդեցություն եւ միջամտություն նրանք գործնեությանը, ինչը կրկնեմ, մեծամասամբ նախորդ տարի կատարվել է այդ օրենքի դրույթը։ Ունենք իհարկե մեծ խնդիր, շատ կարճ մի քանի նախադասությամբ, շատ ժամանակ չնայած նոր օրենքով հատկապես գրված է, որ հանձնաժողովը մասնակցում է մեդիա ոլորտին վերաբերվող մշակվող քաղաքականությանը, շատ ժամանակ եւ ազգային ժողովը, եւ առանձին падգամավորներ, եւ կառավարությունը, եւ առանձին նախարարություններ մոռանում են միգուցե ճակերտների մեջ նախորոք տեղյակ պահել հանձնաժողովին կամ նախորոք քննարկել օրինագծերը, կառավարության որոշումները, այլ նորմատիվ կամ օրենսդրական ակտերը, որոնք անմիջապես վերաբերվում են մեդիայի աշխատանքին հեռարձակվող եւ մեր գործունեությանը, եւ նախորդ տարի եւս եղել են ցավալի դեպքեր, երբ որ ընդունվել են այդպիսի նորմատիվ ակտեր եւ մեծ ջանքեր են պահանջել եւ մեզանից եւ արդեն կառավարությունից կամ ազգային ժողովից, որպեսզի այդ սխալները, որտեղ այնտեղ թույլ են տրվել, հաղթահարվեն։ Ես առիթից օգտվել կոչ եմ անում ցանկացած որոշում, որը վերաբերվում է մեդիա ոլորտին եւ մեր գործունեությանը որպես համանդրական մարմնի, միջև գրելը, հրապարակելը, գլուխ գովալը, համոզելը, որ դա լավն է, գոնե մասնագիտական կարծիք հարցնեն հանձնաժողովից։ Սա մեր անկախության եւ մեր գործունեության հակիրճ նկարագրությունը։ Հիմա ելի մի քանի նախադասությամբ տեսահոլովակական մեդիայի ոլորտը կարգավորող նոր օրենքի մասին։ Նախորդ զեկուցման 19 թվականի հաղորդման ես նշել էի, որ շատ հրատապ է նոր օրենքի ընդունումը, որտեղ ինը մաշվել է, հնացել է եւ չի արտացոլում 21-րդ դալի եւ տեխնոլոգիաները եւ հանրային պահանջները եւ հեռարձակող մեդիայի զարգացումը եւ 2020 թվականի օգոստոսի 7-ին ուժի մեջ է մտել տեսահոլովակական մեդիայի մասին օրենքը։ Մանրամասն չեմ անդրադառնա, որովհետեւ ազգային ժողովն է ընդունել այդ օրենքը եւ դուք եւս պետք է որոշ չափով իմանաք այդ օրենքի դրույթների մասին։ Միայն ասեմ, որ այդ օրենքը իսկապես առաջ խաղացում է, այդ օրենքը իսկապես ազատականացնում է այդ ոլորտը եւ հանված են բազմաթիվ սահմանափակումներ, նոր
ռադիոների բացման օրինակ, օպերատորների ցանցային գործնեայության, որովհետև նոր կարգավորումները նրանք բավականին նվազեցնում են, եթե չեն ընդհանրապես չեն ոչնչացնում կոռուպցիոն ռիսկերը, շատ պարզեցված ընթացակարգ է եւ հեղինակազորման եւ օպերատորի լիցենզիա ստանալու եւ կան այլ կարգավորումներ, որոնք հեշտացնում են մեդիայի աշխատանքը, ինչը շատ լավ առնչթաց է, սակայն ցավոք արդեն գործարկման ընթացքում մենք նկատում ենք, որ օրենքի որոշ դրույթներ հստակեցման կամ փոփոխման կարիք ունեն, առաջերտին դա բովանդակային սահմանափակումներն են։ Երբ ամբողջ աշխարհը, անկախ քաղաքական մոդելից, լինի Եվրոպա, Ասիա, ավտորիտար պետություններ, թե ամենաժողովրդարական պետությունները, հաշվի առնելով անկառավարելի հոսքերը համացանցում, Արբանյակում, տասնյակ մասնավոր մուլտիպլեքսներում, հազարավոր ցանցային օպերատորների մոտ աշխարհում, ապա ամբողջ աշխարհը գնում է բովանդակային սահմանափակումների ճանապարհով, որպեսզի կարողանա նվազեցնի եւ ատելության խոսքը, եւ մանիպուլյատիվ հնարքները, եւ ապատեղեկատվությունը, եւ այլն եւ այլն եւ այլն։ Ցավոք, այս մեր նոր օրենքը այդ հարցերի պատասխանը չի տալիս։ Հանձնաժողովի կողմից ներկայացված եւ ես մի քանի անգամ արդեն կրկնել եմ եվրոպական օրենսդրության տարբեր երկրների, որոնք դրանով առաջնորդվում են եվրոպական վերցրած դրույթները տեղեկատվության անաչառությունը ապահովելու այդ դրույթները ցավոք հավանության չարժանացան հեղինակների կողմից եւ մեզ մոտ այսօր ցավոք բովանդակության սահմանափակման որևէ ռեալ նորմ հանձնաժողովը չունի, հետևանքները դուք շատ լավ տեսնում եք այսօրվա եթերում։ Եվ ես կարծում եմ, որ նոր գումարվող ազգային ժողովը պարտադիր պետք է միաժամանակ հետո համապատասխան փոփոխություններ մտցնի ներկա օրենսդրության մեջ, որովհետև այն ինքնակարգավորման մեխանիզմները, որը գրանցված են օրենքում եւ հիմնականում գծված են էթիկայի հանձնաժողովների կարգավորման տանք, նրանք այսօր չեն աշխատում Հայաստանում։ Երևի դրա համար ինչ-որ քաղաքակիրթ ճանապարհ պետք է անցնենք։ Հիմա ես բերեմ շատ ձեզ չձանձրանալու համար ընդամենը մի քանի թիվ։ 2020 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ Հայաստանում գործել է 114 լիցենզավորված ընկերություններ, այդ թվում 28 տեսալասողական, այսինքն հեռուստատեսություններ, 18 լսողական, այսինքն ռադիոներ, որոնց քանակը այս տարի կտրուկ կավելանա, որովհետև ազատականացվել է այդ դաշտը եւ մենք արդեն մրցույթ հայտարարել ենք Երևանյան 3 կապողու եւ Արարատի մարզում եւ բոլոր մարզերին մենք կհատկացնենք կապողիներ արդեն տեղական ռադիոները գործարկելու համար։ Ուրեմն 28 տեսալասողական, 18 լսողական եւ 68 ցանցային օպերատորներ։ Հեղինակազորվել է 38 ընկերություններ։ Այդ բավականին մեծ քանակ է, որը դժվարացրել է մեր աշխատանքը, որովհետեւ նկատվում է կտրուկ աճ, հատկապես ցանցային օպերատորների, որովհետեւ այդ ազատականացումը այդ դաշտի եւ լիցենզիոն պայմանների այդ կտրուկ նվազեցումը բերել է նրան, որ ցանկացած այսպես ասեմ, ընկերություն, որը տրամադրում է ինտերնետային ծառայություններ, ինքը հարկ է համարում բացել նաև կաբելային օպերատորի այսպիսի փաթեթ եւ ներառել մեջը տարբեր տեսակի հեռուստա ծրագրեր։ Եվ քանի որ ծրագրերի մեծ մասը օտարի երկրյա ծրագրեր են, ապա այստեղ կանգնում է մեր տեղեկատվական եւ լեզվական անվտանգության հարցը, որը ես որպես հանձնաժողովի նախագահ բարձրացնում եմ արդեն 2 տարի եւ որևէ մի կառույց, ոչ ազգային ժողովը, ոչ պատկան մարմինները, ոչ կառավարությունը դրա վրա ուշադրություն չեն դարձնում, ինչի ինչ համար մի քիչ տարակոսելի է։ Բերեմ ձեզ միայն թվերը։ Հայաստանում այսօր գործում է մոտ 300 հեռուստածրագրեր կաբելային փաթեթներում, որոնցից 56-ը
եվրոպական երկրների, 54-ը Միացյալ Նահանգների, 62-ը Հայաստանի, 13 այլ երկրների, արաբական, չինական եւ 171-ը ռուսական հեռուստածրագրեր են, այսինքն հայկական հեռուստածրագրերը բացահայտ փոքրամասնության մեջ են։ Եվ մենք ունենք նաեւ լեզուները, որով հեռարձակվում են այդ հեռուստածրագրերը։ Խնդրեմ, ռուսերեն 77%, անգլերեն 7%, այլ լեզուներ 2% եւ ընդամենը 14% հայերեն լեզու։ Ինքնին պարզ է, որ անկախ նրանից դաշնակից պետությունների լեզուն է կամ մեր հարազատ լեզուն է, երբ որ օտարերկրյա հեռարձակողները հեռարձակվում են այլ լեզուներով, դա այնուամենայնիվ վտանգում է մեր լեզվական եւ տեղեկատվական ազատությունը։ Ես հույս ունեմ, որ մյուս գումարման ազգային ժողովը պատշաճ ուշադրություն կդարձնի եւ կկարգավորի այս ոլորտը այդպես, ինչպես շատ ու շատ երկրներում են, որոնք թույլ կտան առաջնություններ տան հայերեն լեզվով ծրագրերի։ Դա անպայման չլինի հայկական արտադրանքը, դա կարող է լինել օտար հեռուստածրագրեր, որոնց ադապտացման թարգմանության համար պետությունը պետք է գումարներ հայթայթի, որտեղ հայ երեխան մուլտերը, անիմացիոն ֆիլմերը պետք է նայի հայերեն, ոչ թե չիներեն, անգլերեն, ռուսերեն կամ թուրքերեն։ Սա երկրորդ խնդիրը, պրոբլեմը մեծագույն, որի մասին ես ձեզ ուզում էի տեղեկացնեի։ Էլ ինչ ունենք թվերից։ Գիտեք, որ գործում են նաև առանց լիցենզիայի հեռուստա եւ ռադիո ծրագրեր, դա հանրային հեռարձակողն է, երկու տեսած լսողական ծրագիր, շողակաթն ու առաջին ալիքը եւ 4 ռադիո ալիք, որը տնօրինում է հանրային ռադիոընկերությունը։ Ունեինք միջպետական պայմանագրով 1 հեռուստաընկերություն, դա Միր հեռուստաընկերություններ եւ 2 ռադիոընկերություն, նորից Միրը եւ ֆրանսիական ռադիոընկերությունը, այս տարի ըստ միջպետական պայմանագրի ավելացել են եւս 3-ը, որովհետեւ ռուսական ծրագրերը առաջի ալիքը Ռոսիա պլանետան եւ կուլտուրան, նրանք գործում են առանց լիցենզիայի ըստ միջպետական պայմանագրի։ Ես նաեւ մենք առանձնացրել ենք այս հաղորդման մեջ հեռուստածրագրերի բոլոր, որոնք գործում են հանրային մուլտիպլեքսում, եթերի կառուցվածքը եւ տեսեք, գեղարվեստական ֆիլմեր 9-4, հեռուստասերիալներ 18% եթերի, ժամանցային 18, երաժշտական 9, հասարակական քաղաքական 12 եւ 8, բավականին մեծ ծավալ։ Հիմա սպորտային 1 ու 2, մանկական 3 ու 9, եւ այլը չկա։ Այսինքն մեր հանրային մուլտիպլեքսում գործող հեռուստաընկերությունը մինչև այս տարի շատ քիչ էին կրում հասարակական օգտակարության այդ կարևորագույն բեռը։ Եվ նոր օրենքում նորմ կա, որ հանրային մուլտիպլեքսում գործող բոլոր հեռուստաընկերությունները պետք է 20% իրենց եթերի հատկացնեն հանրօգուտ հաղորդումների։ Հանրօգուտ հաղորդում են համարվում մանկական, մշակութային, կրթական եւ սպորտային հաղորդումները, եւ եթե փետրվարին, մարտին շատ դժվար էին մոտենում դրան հեռուստաընկերությունները, ապա ապրիլից բոլոր հեռուստաընկերությունները ըստ մեր չափումների, ըստ մեր մոնիտորինգի, նրանք ապահովում են այդ 20%-ը։ Իհարկե ոչ հավասար համաչափությամբ, մեկի մոտ կարող է սպորտային ծրագրեր շատ լինեն, մյուսի մոտ կրթական, մշակութային, այնուամենայնիվ այդ հադրօգուտ հաղորդումների տոկոսային հարաբերությունները հանրային մուլտիպլեքսում ավելացելը, ինչը մենք շատ կարևորում ենք։ Ռադիոյում բնական հանրօգուտ հաղորդումների ծավալը շատ ավելի փոքր է, որովհետև FM հաճախականություններում լիցենզավորված ռադիոներում 57% եթերաժամի կազմում են բնականա երաժշտական հաղորդումները կամ պարզ երաժշտությունը, մնացածը ժամանցային, անոնս, նորություններ կամ կոմերցիոն բավանդակություն։ Ես կարծում եմ նաև այդ FM տիրույթում գործող ռադիոների վրա, որտեղ դա սահմանափակ ռեսուրս է, որը տնօրինում է
պետությունը պետք է նաև սահմանել այդ մինիմալ շեմը հանրօգուտ հաղորդումների, ինչ որ չափով, ինչը նորից ենթադրում է տարբեր օրենսդրական փոփոխություններ։ Մալուխային ասեցի 68 օպերատորներ ունենք ցանցային, միայն 2020 թվականին 16 դիմում է եղել, 15-ը այդ օպերատորի լիցենզիան ստացել են, մի ընկերության դիմումը մերժվել է ակնհայտ կեղծիք պարունակելու պատճառով, բայց դուք պատկերացրեք 68 կաբելային օպերատորի գործունեության մշտադիտարկումը ինձ ֆանտաստիկ մեծ ծավալի աշխատանք է պահանջում։ Մենք դիմեցինք նոր օրենքի ընդունումից հետո, որտեղ ըստ օրենքի մեր հաշվարկներով շատ կոպիտ իհարկե, մոտ 25-30%-ով գործերի ծավալը մեր ավելանում է, 4 հաստիկ մոնիտորինգի եւ վերլուծական կենտրոնի համար, ցավոք վկայակոչելով COVID-ը այդ հայտը մերժվեց, բայց առանց հավելյալ ֆինանսավորման գոնե մյուս տարի ես կարծում եմ հանձնաժողովը թերի կկատարի իր աշխատանքները։ Սա մշտադիտարկման աշխատանքները եթե ամփոփ ներկայացնեմ, ապա 2000 թվականին իրականացվել է ընդհանուր թվով 2932 օրերի ուղիղ դիտարկումներ, որից 2135-ը մայրաքաղաքում եւ տարածքային մարզային հեռուստաընկերությունները 797։ Եվ ստեղ, քանի որ այդ տեղեկատվությունը արդեն 21 թվին է վերաբերվում, բայց ես այնուամենայնիվ գոհունակությամբ պետք է ասեմ, որ հանրային մուլտիպլեքսի գոյության պարագայում հիմա առաջին անգամ բոլոր Հայաստանի բոլոր մարզերը ունեն սեփական հեռուստաընկերություն։ Մի մասը ստացավ այս վերջերս, մի քանի օր առաջ, նրանք դեռ եթերում չկան, բայց եւ Տավուշի մարզը, եւ Վայոց ձորը, եւ Արագածոտնը, եւ Արարատը, եւ Վանաձոր, կներեք, Արմավիրը, որոնք տևական ժամանակ չունեն հեռուստատեսություններ, նրանք այսօր ունեն իրենց հեռուստաընկերությունները եւ ամենագոհացուցիչ հանգամանքը այն է, որ մի շարք մարզային հեռուստաընկերություններ, այդ թվում Արարատը, այդ թվում Արմավիրը, նրանք իրենց դիրքավորում են, որպես տնային դիտման համար ընտանեկան ալիքներ, որոնք զերծ կլինեն քաղաքականությունից, զերծ կլինեն մանիպուլյացիաներից, ազդեցություններից եւ կբավարարեն այդ հենց ընտանիքների պահանջմունքը դիտել բարի, նորմալ, կրթող հաղորդումներ, տեսնենք ինչպես կիրագործեն, բայց ամեն դեպքում շատ հուսալի գործընկերներ են մեր համար եւ մենք հավատում ենք, որ այդ ամենը իրանց մոտ շատ լավ կստացվի։ 2020 թվականին հարուցվել է 17 վարչական վարույթ եւ կիրառվել են տարբեր պատժամիջոցներ, ընդնուք միջև, քանի որ դա առաջի անգամ մեր նախատեսված նոր օրենքով արդեն, կասեցվել է երկու հեռուստածրագրի, մեկ հեռուստածրագրի եւ մեկ ռադիոծրագրի հեռարձակումը մեկ ամսով, եւ դա շատ կարեւոր նորմ էր, շատ դժվար է, գիտեք, հոգեբանորեն եւ քաղաքական նպատակներից ելնելով եւ խոսքի ազատությունը հարգելով միանգամից զրկել հեռուստաընկերությունը լիցենզիայից, որը նաեւ հին օրենքով շատ երկար ընթացակարգեր էր իր մեջ պարունակում։ Հիմա կասեցումը ժամանակավոր ամբողջ հեռուստաընկերության կամ առանձին հեռուստածրագրի մենք կարծում ենք բավարար եւ շատ էֆեկտիվ միջոց կլինի, որպեսզի այդ հեռուստաընկերությունը հասկանա, որ օրենք խախտել չի կարելի։ Մենք նաև շատ լավ աշխատել ենք միջազգային ասպարեզում, ի վերջո մենք համագործակցության պայմանագիր կնքեցինք ռուսական վերահսկողական դաշտային ծառայության հետ, Ռոսկոմնadzor-ի հետ, ինչը շատ կարևոր էր, այդ ուղղությամբ աշխատանքներ չկային, կնքվեց վերջերս 10 օր առաջ Մոսկվայի այցի ժամանակ, պատրաստ են այդպիսի համաձայնագրեր Ուկրաինայի, Բելարուսի եւ Իրանի հետ, եւ մենք համոզված ենք այս տարի կկնքենք, որոնք նաեւ բացի ամենից ապահովում են մեր ներկայությունը այդ երկրների գոնե մալուխային կաբելային ցանցերում, այսինքն մենք փոխադարձ մի քանի ծրագիր
մեր մալուխային ցանցերի համար կվերցնենք եւ նրանք պարտավորած կլինեն նաեւ մեր ծրագրերը որոշ հերարձակել իրանց կաբելային ցանցերով, իսկ հաշվի առնելով եւ Իրանը, եւ Ռուսաստանը, եւ Բելարուսի, եւ Ուկրաինայի հայկական համայնքները, դա շատ կարեւոր փափուկ ուժի դրսեւորումը կլինի Ռուսի համար։ Ես տեսա, վերջացրեցի, շատ բան, ինչ որ բաներ չհասցրեցի անել, եթե հետաքրքիր սա հարցու պատասխանի միջոցով կավելացնեմ։ Շնորհակալություն։ Եկեք հարցերի համար հերթագրվենք, հետո ընդմիջումից հետո արդեն հարց ու պատասխան կանենք։ Հարցեր։